Դուք դիտում եք խոսքի արժեք հաղորդման հերթական թողարկումը, բարև ձեզ, Ստամբուլյան կոնվենցիան ամուսարի հանքի շահագործում է և Հայաստանի արջև ծառացած մյուս խնդիրները, ինչու հեղափոխությունից հետո հպարտ քաղաքացին դարձավ անգրագետ Պողոս, խորհրդարանական ու արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչների հետ կքննարկենք այս հարցերը. Որտեղ է իշխանության կախարդական փայտիկը և ինչպես մեղմել արկադժգոհությունները։ Տաղավարում հյուրն կալել ենք Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանին, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ ազգային ժողովի նախկին պատգամավոր Կարինե Աչեմյանին, ՀՅԴ-ի անդամ ազգային ժողովի նախկին պատգամավոր Լիլիթ Գալստյանին և ԲՀԿ խմբակցության պատգամավոր Սերգեյ Բակրատյանին հարգելի հյուրեր, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար, քանի որ քննարկման թեման բազմազան է, կխնդրեմ յուրաքանչյուր շատ կարճ ներկայացնեք կուսակցության դիրքորոշումը, բայց սկսենք ձեզանից, պարոն Գորգիսյան, ամուսարի մասին կուսակցությունը, ինչ դիրքորոշում, ինչ կասեք։ Գլոբալ, եթե ընդհանուր հանքարդյունաբերության մասին խոսենք, ապա մեր դիրքորոշումը, մեր տեսակետը այն է, որ հանքարդյունաբերությունը պետք է լինի պահպանելով բոլոր բնապահպանական նորմերը, բայց հիմա մենք ունենք արդեն գործող հանքեր, որոնց դեպքում այդ նորմերը հնարավոր բոլոր տարբերակներով խախտվել են, բայց ուզում ենք բացել նորը և երաշխավորում ենք, որ նորը պիտի աշխատի ավելի լավ, բայց տեսչական մարմինով պիտի իրականացնի այդ վերահսկողությունը նույնն է, այնույն մարմինը, որը տարիներ շարունակ չի վերահսկել հանքերը, հիմա չի վերահսկում հանքերը և բնապահպանները նույնիսկ պնդում են, որ այս տարի մոտ 5 անգամ դիմել են և ստացել են գրեթե նույն պատասխանը, ինչ նախկին իշխանությունների ժամանակ, որ գնացինք ստուգեցինք ամեն ինչ նորմալ է, և բայց հստակ, օրինակ Հոչամբարից ջուրը լցվում է գետ և սա ուղղակի անթույլատրելի է։ Իսկ ամուսարի պարագայում չկա որևէ արժանահավատ փորձաքննություն։ Վերջինը, երբ 400 000 դոլար ծախսես, դա ուղղակի պետական ռեսուրսների մսխում եմ ես համարում, որովհետև այդ նույն եզրակացությունը թղթերի ուսումնասիրության հիման վրա ընդամենը կարող է տալ մեր երկրի ցանկացած գիտնական այդ ոլորտի, հա, և կարող է դառնալ միանշանակ, ասենք 20-30-40 անգամ ավելի էժան գներով։ Եվ դրա արդյունքում մենք չենք կարող ունենալ փաստեր, դրա վրա մենք չենք կարող հիմնվել, որ այդ հանքի շահագործումը չի ազդելու արփայի վրա, չի ազդելու որոտանի վրա, չի վերացնելու ջերմուկ քաղաք առհասարակ, բայց վարչապետն ասում է ռիսկերը գնահատված են, որովից է վտանգ չկա ասել։ Գիտեք, վարչապետը մասնագետ չէ, նրա կողքի գտնվող մասնագետները կարծես թե նրան խափում են, որովհետև այդ նույն Էլդարի եզրակացության մեջ բավական շատ են բացասական եզրակացություններ, այսպես ասենք, հա, որ չի հաշվարկված, չպես չգիտես ինչ է այդ նույն եզրակացությունը վարչապետի ներկայացնելուց, ասում են ամեն ինչ նորմալ է։ Բայց դեսեք առողջապահության նախարարն էլ ասեց առողջությանը վտանգ չի սպանում։ Ես հենց հիմա առողջապահության նախարարությանը 3 բառացի կամ նախորդորը հարցում եմ ուղարկել, ստանալու այն հետ հիվանդությունները ըստ մարզերի, որպեսզի մի հատ տեսնենք, արդյոք կա նախ այդպիսի ուսումնասիրություն կատարված և հետո դա ստանալուց հետո պետք է արդեն պահանջեմ հետազոտություն, թե արդյոք արվել է հետազոտություն, թե ինչի հետևանքով են այդքան բարձր մեր երկրում, քաղցկեղը, նույն այն մարզերում, որտեղ կա հանքարդյունաբերություն, հիվանդ երեխաների ծնունդը, չբերությունը առհասարակ, իսկ դա փաստ է, հա, մենք վարչապետը շատ կարող ասել, թղթերով ամեն ինչ նորմալ է, հա, կնայք, բայց սերսարքսեն ժամանակ էլ են ասում, թղթերով ամեն ինչ նորմալ է, բայց հետո դուրս է գալիս իրականություն, տեսնում ենք, որ այդպես չի, ասում են, թղթերով ամեն ինչ նորմալ է, քամիների չգիտեմ ինչ վարդ են գծել և ոչ մի փոշի հանքից չի գալու քաղաքի վրա։ Ջերմուկի բնակիչները ասում են, եղբայր, երբ որ այդ հանքը պայթեստում էին այնտեղ, այդ ամբողջ փոշին մեր տան մեջ էր, մեր քաղաքում էր, և այստեղ այլևս չի կարող լինի ընդհանրապես առողջարանային ուրիշ։ Արձանագրենք ամուսարի հարցում, Լուսավոր Հայաստանը դեմ է։ Միանշանակ։ Տիկին Աչեմյան, ըստ էության խոսվեց, որ Սերգեյ Սարգսյանի օրոք փաստաթղթերով ամեն ինչ նորմալ էր, ամուսարի հանքի շահագործման թույլտվությունը տրվել է ձեր իշխանության օրոք, նախկինում ռիսկեր չկար, հիմա ևս, թե կան, որտեղ իրավիճակ է փոխվել։ Եթե հիշում եք, գոյություն ունի պետական քաղաքականություն, պետական մոտեցումներ, այն ինչ վերաբերում է երկրի, հայրենիքի, երկրի, պետության շահերին, և այդ մոտեցումները բոլորը պետք է արձանագրի հենց իշխանությունը, այսինքն, գիտեք, մենք բոլորս մխրճվում ենք բնապահպանական այս վերլուծությունների մեջ, ես կարծում եմ, որ քաղաքական գործչի առաքելությունը բնապահպանական, այո, ծանոթանալն է այդ թեզերին, բայց ոչ
ոչ առաջ տանելը։ Սա քաղաքական որոշում է, սա քաղաքական մոտեցում է, եւ ես հետո առաջը, երեք սենց էինք մտածում, վաղ ուրիշ ձև էինք մտածում, հետո գիտեք այն ժողովուրդն է, որին մենք ասել ենք, որ դուք եք որոշում, բայց այսօր ասում ենք, բայ բանը Թունյան Բաբկենի հարևան Պողոսը ոնց որ այնքան էլ լավ չի հասկանում ու լավ չի որոշում։ Ես կարծում եմ, որ մեծ քաոս կա, անկարա վարելիություն, եւ ես ամեն ինչը արտահայտվում է հենց Ամուրսարի խնդրում, շատ վառ, այսինքն այս երեք էլ ձերբակալություն տեղի ունեցա, բոլորս հասկանում ենք, որ այդ քաղաքական որոշում էր, որովհետեւ այո, Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ անգամ այդ մարդու մասին, չգիտեմ ինչ էր ասել, բայց մեկ ու կես տարի էր պետք, եւ պետք էր Ամուրսարի այս թնջուկի պահին ինչ որ ձերբակալություն, ես կարծում եմ, որ դա այնքան էլ միտում ունի այդ հանգամանքը, բայց ինչու են խոսում պետական քաղաքականության մասին, որովհետև մենք երկար տարիներ այո կոլեգաներ ենք եղել եւ շատ լավ գիտենք, որ գոյություն ունի դիրքորոշում հստակ, եւ պետության ղեկավարը չի կարող այսօր մի բան ասի, առավոտյան ասի, որ դեմ է, երեկոյան ասի կողմ է, ես գիտեի, որ իմ քայլից պիտի պատգամավոր որևէ մեկը մասնակցի, եւ դու 80%-ից որևէ մեկին չեք գտել, որ այսօր կգա մեզ մոտ և կպաշտպանի իր ղեկավարի, իր քաղաքական թիմի, ի վերջո իր անձնական դիրքորոշումը։ Այսինքն, այս ամբողջ քաոսի մեջ որոշել, թե ով է ճիշտ, ով է սխալ, և առհասարակ, գիտեք, մենք այդ մոտեցումներով չենք առաջնորդվել, երբ որ որևէ որոշում ենք կայացրել։ Գիտեք, մեր մոտեցումը, քանի որ դուք ասում եք, որ այո, մեր ժամանակ այդ հանքը, բոլոր պայմանագրերը մեր ժամանակ են կնքվել, և ես ընթացքը ցույց է տալիս, որ այո, որոշակի նաև 400 000 դոլար տրվելա, որպեսզի նոր վերլուծություններ, եւ այդ վերլուծությունների արդյունքում պարզվելա, որ ոչ մի բան էլ վտանգ, այսինքն այդ մեծ վտանգներ, ռիսկեր չկան, ինչու պիտի չշահագործվի, բայց եթե իրականում դա այդքան վտանգավոր է, իսկ հնարավոր է, որ մյուս կողմն էլ ապացուցի, ինչ ենք անելու, ով է, ով այն արբիտրը, որը ի վերջո հասկանալու է, ճիշտ է սա, թե սա է ճիշտ, մենք պիտի բացենք, թե չբացենք այդ հանքը։ Գիտեք, սա շատ, ինչու եմ ասում, քաղաքական որոշում, որովհետև սենց ամեն մեկը կարող է իր տեսակետն ունենալ, վերջի վերջո, այո, եթե ժողովրդավար երկիր ենք, ուրեմն կարող է Պողոսնել իր տեսակետն ունենալ, նա իրականն էլ չիմանալով ընդհանրապես հանքի մասին ոչինչ եւ ապրելով շատ հեռու։ Այսինքն սա հարցը, որը այսպես չի լուծվում, ես կարծում եմ, որ վճռականություն պիտի ունենա քաղաքական ուժը, պիտի ունենա ողնաշար, պիտի ունենա դիրքորոշում եւ պիտի ունենա այդ որոշումները։ Այդ դիրքորոշումը Ամուսարի հանքը պետք է շահագործվի, իշխանությունը այդ մոտեցումն ունի, չնայած որ կան նաեւ ներսում որոշակի դժգոհություններ։ Բայց Նիկոլ Փաշինյանն էլ հստակ մի օր մի բան ասում, հետո գնում այս մարդկանց հետ խոսում, ոնց որ մի քիչ է մտածենք, տենց չի, ոնց որ դուք ասում եք, տենց հստակ չի, ես տենց եմ հասկանում, եւ Նիկոլ Փաշինյանը մի խնդիր ունի, վերջո իր ռեյտինգի վարկանիշի խնդիրը, ոչ երկրի վարկանիշի, ոչ իր քաղաքական թիմի, իր անձնական վարկանիշը, եւ այդ վարկանիշը պահելու համար ամեն ինչի նա գնալու է, ինչ ձերբակալություններ կլինեն, կամ ինչ որ շատ շոկային, չգիտեմ, երևույթներ, որոնք Ամուրսարի հարցը կարող է յետին պլան մղեն, դա էլ կարող է լինի, եւ ի վերջո, եթե կարելի է սկոչով փակել արագաչափը, հետո ավելացնել այդ արագաչափերը, կարելի է դեմ լինել, ինչպես շատերը նաեւ ձեզ մոտ, էս սենց անել երկու տարի առաջ, հետո սենց անել մի տարի հետո։ Մեր դիրքորոշումները երբեք չեմ նորմալ չեմ համարում, ձեր ես չեմ անձնավորում, խոսքը ամենան ամենակոտակայիններ վերաբերում, իմ քայլում էլ այդ դիրքորոշումները կան, մարդիկ ասել են ոչ, բայց ես երկու պատգամավոր եմ լսել իմ քայլից, ովքեր, եթե դուք լսեք այդ հարցազրույցները, ուղիղ Տիգրան Սարգսյանի բառապաշարով, լեքսիկոնով եւ մոտեցումներով, այսինքն մեր իշխանության պաշտպանում են Ամուրսարի հանքի շահագործումը։ Լսեք, պարոն Բաքրատյան, ԲՀԿ-ն դեմ է Ամուրսարի հանքի շահագործմանը, հիմնավորումները որոնք են։ Հիմնավորումները շատ են, առաջին հիմնավորումը, որպեսզի հասկանաք ինչ է նշանակում ցիանիդով ցիանավորել ոսկին, ձեզ մի օրինակ կբերեմ, Ռումինիայում 2000 թվականին Բայա Մարե քաղաքում ցիանի արտահոսք է տեղի ունեցել, որի հետևանքով այն լսվել է Սոմեշ գետը,
Сомеша тапме тисаймеш тисай тисан данови меч. Кентанакан ашхари 80% ոչնչացվել է. Պատկերացնեք ինչ աղետ է, մենք գործ ունենք եւ այս ցիանը պետք է տեղափոխվի մեքենաներով Բագրատաշենից մինչեւ Ջերմուկ, որովհետեւ երկաթուղի չկա. Մենք չունենք այդ փոցան երկաթուղի. Սա համար մեկ շատ ռիսկայինություն է, շատ բարձր ռիսկայինություն է. Երկրորդը ասում են, որ մեր օպոնենտներն ասում են թափանցիկ հանքարդյունաբերությունը եւ չկա նման բան։ Թափանցիկ հանքարդյունաբերությունը օֆշորից չի ֆինանսավորվում, նման բան գոյություն չունի։ Թափանցիկ հանքարդյունաբերությունը հստակ կառույցները ներդրում են ընկերությունները, հայտարարում եւ ներդրում են կատարում։ Հաջորդ հարցը, որ շահարկվում է, որ ինչ հավալորը փակենք, մի այն ժամանակ էլ ասել էիք Նայրիտը փակել, հիմա տեսակ դրանից հետո ինչեր կատարվեց, դե եկեք ատոմականներ փակենք, դա անլուրջ է, որովհետև ժողովուրդը չի ասում ամուսարը փակեք, ժողովուրդը ասում մի բացեք, որովհետև ամուսարը չի շահագործվել դեռևս, եւ չի կարելի համեմատել Նայրիտի խնդրը ատոմականներ, որոնք աշխատող կառույցներ էին եւ փակեցին, այսինքն սա նույնպես սին է եւ ծիծաղելի։ Հաջորդը նշում են, որ սա քաղաքական է։ Չէ, բոլոր հանքերը փակեք այդ դեպքում։ Սերներս, խոսքը գնում է ամուսարի մասին։ Բոլոր հանքերում էլ թերություններ կան։ Այս պահին ամուսարը դեռևս չի շահագործվել։ Եկեք սա հենց թույլ չտանք շահագործել։ Հետո երբ որ արդեն ազատ ժամանակ ունենք, զբաղվենք նաև հանքարդյունաբերության ընդհանուր ռիսկերի գնահատմամբ եւ որակական նորմակարգի բարձրացմամբ, բայց այդ չպետք է անել հենց այսօր։ Այսօր այս խնդիրն է դրված եւ այս խնդիրով պետք է զբաղվենք։ Մյուսը, որ ասում են քաղաքական, ես բացարձակ համաձայն չեմ, չի կարող այս հարցը լինել քաղաքական, կարող է լինել աշխարհաքաղաքական, բայց ինքը մեր ներքին քաղաքական օրակարգը չի շոշափելու, այսինքն սա ամուսարը կփակվի, թե կաշխատի, որովհետև քաղաքական ուժ չի կարող այդ դիվիդենդը գրել իր հաշվին, չի կարող ուղղակի, որովհետև դա ժողովրդի պայքարն է, որովհետև քաղաքական ուժ ընդհանրապես կարող է աջակցել կամ իր մտեցումները իր ծրագրային դրույթների համապատասխան արտահայտել։ Սա ժողովրդին է, որևէ մեկին չի, որևէ քաղաքական ուժի չի կարող վերագրվել։ Այս ամենը հաշվում է։ Հավատի մա ժողովուրդն էլ է պարակտվել։ Մի մասը ասում է, ուզում եք, մի մասը ասում է։ Որպեսզի հաստատենք, թող հավատը։ Բայց իշխանությունը չի ուզում լսի անգրագետ իր հարևան Պողոսի, ասեն վատեր, ժողովրդը արտացնել է անգրագետ Պողոսները, երբ որ ընտրություն են կատարում, չեմ կարծում, որ իհենց բոլոր քաղաքական դոկտրինները քննարկելով են քվեարկում։ Իրենք այդ ժամանակ էլ առաջնորդվում են իրենց կենսափորձով, ինտուիցիայով, իրենց հավատով, վստահությամբ, ոչ երբեք մասնագիտական վերլուծությունով։ Հետևաբար, եթե քաղաքական ընտրությունը կատարում են այդ տեսքով, կարող են նաև հանքարդյունաբերության վերաբերյալ այդ կարծիքը արտահայտել։ Եվ ժողովրդի հարակվի միջոցով կարող ես իմանալ տեղական հարակվի մասին օրենքով հստակ կարգավորումը։ Հարակվի առաջարկել է Հոյդան, Քին Գալստյան, այո, թե ոչ։ Բայց իշխանության կողմից ըստ էության չկա աջակցություն այդ առումով եւ նրանք անհրաժեշտություն չեն տեսնում հարակվել անցկացնել այս հարցում հանքի շահգործմանը դեմ եք թե կողմ եւ եթե հարցը չհասնի հարակվեի լուսման ինչ տարբերակներ եք մշակում որպեսի բոլոր կողմերին լինի համաժեք։ Գիտեք, ես ուզում եմ օգտագործել այստեղ արդեն հնչած քաոտիկ վիճակը, ես կարծում եմ այս քաոտիկ իրավիճակը Հայաստանում չէր ստեղծվել վերջին օրերի հատկապես, եթե նախ օրվա քաղաքական մեծամասնությունը կամ իմ քայլը ունենար հստակ հանքարդյունաբերության քաղաքականություն եւ պատկերացում, թե ինչպես են տեսնում Հայաստանում հանքարդյունաբերության ներկան եւ ապագան, որովհետեւ դա երկարատև այսպես գործունեություն է եւ հանքարդյունաբերությունը Հայաստանի համար այսպես ավանդական արդյունաբերական ճյուղերից մեկն է եղել։ Եթե ներկա իշխանությունները ունենային նաև բնապահպանական քաղաքականություն եւ հասարակությունը հստակ հասկանար, թե տվյալ երկրում հանքերի արդյունահանման շահագործման ուղղությամբ պետության տեսակետը, մոտեցումը ինչպիսին է եւ ինչպես է ներդաշնակված պետության եւ ազգի շահերը եւ հեռանկարը, նույնը վերաբերում է բնապահպանությանը եւ ամենակարևորը այսօր, որովհետև այսօր հասարակությունը նաև քննարկում է մի խնդիր, որը վերաբերում է բոլորին, որովհետև մեր փոքրիկ եւ փակ երկրում ամուսարի մասին ենք խոսում, որը շահագործում է իր հետագա ռիսկերով, պիտի իր ազդեցությունը թողնի Հայաստանի տարածքի
բնակչության եւ տարածքի վրա եւ ինչպես պարոն Բագրատյանն էլ այո Հայաստան երկրի վրա դրա ազդեցությունը այսպես լուրջ է եւ ռիսկերը ցավոք սրտի չհաշվարկված եւ նույնիսկ հասկացանք որ այսպես հասարակությանը մոլորեցնող եւ պարոն Բագրատյանն էլ ասաց այդ ցյանիտը բացակայող այսպես երկաթգծի պարագամ ասած այս պատկերացում ինչ պատկերավոր այդ բեռնատարի հետևից իր բույրը տարածելով եւ իր փոշին պիտի ամբողջ հանրապետության վերից վար իջնի չեմաս որ վթարի են էլ այո բոլոր հնարավոր ռիսկերով բայց հասարակությունը այն հասարակությունը որին արտնացրել էին իբրև թե 1 տարիով մի քիչ առաջ ասելով որ դու արժանապատիվն ես հպարտն ես դրանից յուրաքանչյուրը վարչապետն է դու ուղիղ անմիջական ժողովրդավարությամբ ձեր կյանքը եւ երկրի ճակատագիրը որոշելու ասես իրավունք ունեք հանկարծ այսինքն ներկայացվում են տեսակետներ, որոնք յուրաքանչյուր օր 150 աստիճան փոխում են միմյանց եւ քաղաքական մեծամասնությունը, ես այստեղ պարոն Բագրատյանի հետ չեմ համաձայնի, այս խնդիրը լինելով խիստ մասնագիտական, մի քանի մեր հասարակական քաղաքական կյանքի մի քանի երեսներ, բնապահպանությունից մինչեւ առողջապահություն, կրթություն, չգիտեմ, զբաղվածություն, ամեն երեսներ մեր կյանքի, այսպես ազդելով ինքը խիստ քաղաքական խնդիր է եւ համաձայն եմ այստեղ նաեւ Տիկին Աճեմյանի հետ որ պիտի օրվա քաղաքական իշխանությունը որը պատասխանատվությունն է ստանում երկրի եւ նա ճակատագրի համար քաղաքական վերաբերմունք ունենա դրա անունն է հայեցակար քաղաքականություն եւ այլն մենք տեսնում ենք որ այսպես մի տկլոր մերկ իրավիճակ որտեղ որևէ հարցին պատասխան չկա եւ մեջտեղ անհետված Էլարդո քաշխիստ կասկածելի որ ընդ որում բոլորովին էլ համաշխարհային բնապահպանական կոալիցիայի կողմից երաշխավորված, այսպես բարձր ռեյտինգ ունեցող, այսպես արկածախնդիր մի կազմակերպություն կներեն միգուցե քաղաքական անկորեկտության համար Լիբանանյան ցակումը, որտեղ ոչ բնապահպանությունը, ոչ էլ սանիտեկի ախտանությունը եւ հանքարդյունաբերությունը այսպես մի ծավալվող երկիր չէ, որ ընդհանրապես ծոցի երկրներում նավթարդյունաբերական փորձագիտական եզրակացությունները տվել եւ ըստեյության դրծակները թե ստուգման եւ թե շահագործման մի աղբյուրից են գալիս։ Էլարդոյին թողնեմ հանգիստ։ Հա ինչ շահունի Հայաստանի իշխանությունը, որ ուզում է շահագործել հանքը։ Գիտեք, այդ շահերի մասին ես թույլ տվեք շահերի մասին չասեմ։ Ես եւ մեր քաղաքական ուժն ասում եմ, որ այո, համանախագահ ռեսուրսներ ունեցող երկրի համար ինչպեսին Հայաստանն է, երկծովային երկ ունեցող երկրի համար ինչպեսին Հայաստանն է, աղքատության, գործազրկության եւ արտագաղթի խոշորագույն մարտահրավերներ գրավող Հայաստանի համար հանքարդյունաբերությունը պետք է եւ պետք է ասել այո, բայց ինչպիսի հանքարդյունաբերություն։ Այնպիսի ինչպիսի հանքարդյունաբերություն, մենք պետք է այսօր պատասխան տայինք այդ խնդրին։ Ինչպես ենք պահպանում մեր բնությունը, մեր այս մի փոքր երկիրը, որը կախված է այո, եւ բնությունից, որը ունի բազմաթիվ ռիսկեր, ինչպիսին չկա այդ հարցերի պատասխանը, եւ մոլորված քաղաքացիներ, անգրագետ Պողոսից մինչեւ ակադեմիկոս, չգիտեմ, ինչը, որին հավատարժան տվեք տեղեկություններ, տնտեսագիտական իմաստով cost benefit անալիզ արեք, շահույթ կորցրածի եւ գտածի համեմատությունը, թող Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իմանա, որ այս հանքի կամ որևէ այլ հանքի շահագործում առաջիկա 10 տարվա կտրվածքով կամ չգիտեմ որքան որ նրա տևողությունը պիտի լինի ինչ է շահելու եւ ինչ է կորցնելու ժողովրդի հետ պիտի լինել անկեղծ մանավանդ եթե դու ընդհանրապես 1 տարի առաջ այդ ժողովրդին ասել ես դու ես տերը դու արժանապատիվն ես դու հպարտն ես եւ քո կյանքի որոշումը այդ քո խվեից է կախված հիմա այսօր ժողովրդը հասկացավ որ այդ վերբալ մակարդակով վերված արժեքները իրականության մեջ իրականությանը չեն համապատասխանում հիմա ես հասկանում եմ որ մեր երկրում իսկապես ռեսուրսների խնդիր մենք ունենք եւ այդ ռեսուրսները ընդհանրապես երկրի կառավարման ոչ ճշտության մասին պիտի ասեմ, որովհետեւ երկիրը շարունակ ես պիտի ֆիզիկայի վարապաշարով ասեմ, երկիրը турբուլենտ վիճակում է եւ շարունակական ցնցումների մեջ։ Այդ դեպրեսիվ հատկապես նաեւ Հայաստանը, նաեւ հոգեբարոյական, հոգե սոցիոլոգիական եւ ֆսիխոանալիտիկ վերլուծության բարոյական վերլուծության խոր առարկա է, որովհետև այսօր հասարակության բոլոր շերտերը մանդատ ունեն, թե չունեն, աշխատանք ունեն, թե չունեն կամ ճամբրուկ ունեն պատրաստել արտագաղթի, բոլորը այսպես անհանգիստ դեպրեսիվ իրավիճակում են, որովհետև չկա երկրում խաղաղ կայունության այդ զգացողությունը, ապահովության զգացողությունը։ Ես մի նախադասություն այսպես շարունակեմ, ես կհամաձայնեի, իսկապես կհամաձայնեի այն բանի հետ, որ կան խնդիրներ, որոնք
խիստ մասնագիտական են և միգուցե չպիտի հասներ բանը հանրաքվի, բայց եվ որ այսօր հասարակության մեջ կա խորը անվստահություն գործող իշխանության քաղաքական կուրսի և վարքագծի նկատմամբ, որովհետև դա շարունակ 360 աստիճան պտույտի մեջ է, և դու չգիտես որտեղից կարճես, այսօրվա լայվը մի ուրիշ ուղերձակ քեզ փոխանցում հասարակությանը, կես ժամ հետո փոխվում է թեման և այլն, դրա համար լինել անկեղծ, միգուցե բարոյականությունը անկեղծությունը քաղաքական կատեգորիաներ չեն, բայց ես հավատում եմ, որ ամենաարդյունավետ որոշումների հիմքում պիտի լինի բարոյականությունը, ասեք ժողովրդին, ամուլ սարի գինը սա է, պիտի հատուցենք այսպես, որովհետև սա, ժողովուրդը հետո թող, դրա համար բանը առաջարկում ենք հանել հասարակություն, վերականգնել ժողովրդի հավատը, հանրակվե վերականգնել այդ հավատը և ամենակարևորը չի կարող երկիրը չունենալ քաղաքականությունը։ Եթե որ կառավարության ծրագիրը եկավ և այնտեղ այսպես բաժակաճ առերի հերթականություն էր առանց թվերի, առանց ծրագրերի և ասում են դուք ծուս մնացեք, մենք գիտենք ինչ ենք անում, լավ է լինելու, մենք հանգեցինք… Չէ, բայց դուք էլ եք հավատացել իրեն, դուք իրա կողքին կանգնել եք ձեր քաղաքական ուժը բոլորդ և երբ որ այս ռիսկերի մասին էր խոսում, երբ որ այս անհանգստությունների մասին… Լավ, մի բան ասեմ, ուրեմն Բռնապետցել Սարգսյանի օրոք դուք երկուսով ամբողջ օրը քննադատում էիք մեր իշխանությանը, իսկ ժողովրդավար, տոլերանտ Նիկոլ Փաշինյանի օրոք ձեզ բոլորովին չեմ տեսնում, ես կարծում եմ, որ դուք մեծ վախեր ունեք, որովհետև առհասարակ այդ քննադատությունները շատ մեղմ են, եթե նույնիսկ քնչում են, որովհետև եթե ոչ օբյեկտիվ են, եթե ձեր ժամանակ չեն մաղացել, հիմարավել են չեն վախել, եթե թիվ գտակ, ուրեմն մենք ինչպես եղել ենք հավատարի մեր քաղաքական դիրքորոշումներին, շարունակում ենք մնալ և ինչպեսի սրությամբ քննադատել ենք ձեր իշխանությանը, ամբողջ կոռուպցիայի, երկիրը թալանելու և այլ ամենի համար ինչի մասին միշտ ասել ենք և շարունակում ենք ասել։ Չէ, պատկերացրեք, օր-օրի ես այնպիսի փաստերի եմ ծանոթանում, հա ես անձամբ։ Մենք էլ այդ հակառակին, որ շատ սիրուն քաղաքներ է կառուցվել։ Չէ, նայեք, բայց եթե դուք վատ եք արել, չի նշանակում, որ ձերից հետո եկողները պիտի նույն վատ անեն ու դա արդարացվի։ Առավել եւս լրի բավականին, եթե մենք բացել ենք ամուր սարը, չի նշանակում, որ իրանք դեմ են ու ապացուցում են, չեն կարող փակել։ Դե դու դեղեք ես էլ խոսեմ։ Հիմա նոր իշխանության փոքր հեղափոխությունը եղավ, ամբողջ գաղափարը ներանում է, որ պիտի 5 գործելաոճից ազատվենք։ Բայց հիմա եկել են նորեր ու շարունակում են 5 գործելաոճ։ Եվ եթե ասում եմ… Բացարձակ 5 գործելաոճ չկա։ Լավ, ես հիմա դրան եմ անդրադառնում, որ ունեն 5 գործելաոճ։ Պաստերով, ասում են մի բան, անում են այլ բան, ես չեմ լինելու վարչապետ, ես լինում եմ վարչապետ, չի լինելու հանքը, լինում է հանքը, այսինքն ասել այլ բան, անել այլ բան, դա միշտ ունենում է քաղաքական հետևանքներ։ Եվ նախկինները դա չեն գիտակցում, եվ ներկաները դա չեն գիտակցում, որ ժողովրդի համբերությունը անսահմանափակ չէ, և ժողովրդին կարելի է խաբել մեկ անգամ, երկու անգամ, բայց չի կարելի խաբել անընդհատ և անվերջ, և ժողովրդի համբերության բաժակ ինչ-որ փուլում լսվելու է։ Եվ քանի որ հեղափոխության նորերին ժողովուրդը ինքնավստահություն ձեռք բերեց ավելի քան ուներ մինչև և ազատվեց որոշակի վախերից, որովհետև մենք գիտենք այն ժամանակ Պարոն Մարությանի Facebook-յան պոստը լայքելու համար մարդուն աշխատանքից հեռացնում են հանրապետականների ժամանակ, բայց հիմա ինչ է կատար, հիմա մեր մարզային այցելություններից հետո ԱԱՑ-ի աշխատողները գնում են այն մարդկանց մոտ, ում ենք հանդիպել ենք, հարցնելու ինչի համար ենք մենք եկել, հասկանում եք, նույն գործելաոճը շարունակվում է և սրա մասին եմ ես խոսում։ Աշոտյանի լայքողներն էլ են ռիսկային գոտում։ Իմիջիալիթի առաջ անգամ լսում, ես բացարձակ, եթե դուք հիշում եք Մարուկյան Էդմոնը վերջի էպիցետներով և ամբյոնից է խոսել, իրան ոչ ոք ոչ Շելը, բայց փորձում են անընդհատ։ Անդրադառնանք ամուր սարի թեմային, հա նայեք, ինչու չի կարելի ամուր սարը համատել այլ հանքերի հետ։ Օրինակ Քաջարան Արավերդին իրենք հանքարդյունաբերության հիման վրա կառուցված քաղաքներ են, այսինքն քաղաքացիները այլ զբաղմունք կան հանքարդյունաբերությունն է չունեն, իսկ այստեղ կա Ջերմուկ, առողջարանային կուրորտ, կենտրոն, այստեղ կա ամբողջ Վայոցձորի գինեգործությամբ, այգի գործությամբ, հա, Ջերմուկի ջուրը, որ մենք բոլորս խմում ենք, և փաստացի խոսքը գնում է հեռանկարային և էկոլոգիապես մաքուր բիզնես մոդելը ամբողջությամբ, ամբողջ մարզի, հա, փոխարինելու ժամանակավոր 10 տարվա տեղողության բիզնես մոդելով, որը վերացնելու է ամենը,
Եվ հետագայում էլ հնարավորություն չի տալու այդ ամենը շարունակելու, որովհետև հանքի կողքը պարզ է առողջապահության կամ որևէ բանի մասին չի կարելի խոսել, մարդ չի կարող գնալ հանքի կողքը բուժվելու, հա։ Մարդիկ չեն խմելու այդ արտադրված գինին, իսկ մեր ամբողջ գինու մեծ մասը արտադրվում է Արենիում, հա։ Մենք անդադ խոսում ենք Վայոցձորի Արենու բաների մասին, գինու մասին։ Հետևաբար մեր ամբողջ մարզի բիզնես մոդելը, որը ավելի հեռանկարային է, ավելի էկոլոգիապես մաքուր է, վերացնում ենք եւ բացարձակ չունենալով մի հաշվառ, ինչպես նշվեց, հա, այդ cost benefit-ը։ Կարճ արդյունքներ բան որպեսզի Լուսավոր Հայաստանի առաջարկն է զարգացնել զբոսաշրջությունը, փոխել հանքը։ Մինչև նոր հանք բացելը մենք պետք է ցույց տայինք գոյություն ունեցող հանքերի վրա, որ մենք որպես պետություն ունակենք վերահսկելու այդ հանքերը եւ վերելու են ստանդարտներին, որոնք ուզում ենք պարտադրել ամուսարին։ Բայց այնտեղ, որտեղ կա արդեն պատրաստի մոդել տնտեսական, որ աշխատում է, առանց հաշվարկներ ունենալու, թե ինչքան մենք եկամուտ ենք ստանալու, կամ արդյոք նույնն է ջերմուկի առողջարաններ ունեցողները, հա, փոխհատուցում են չէ ուզելու բաղը։ Ջերմուկը եթե չաշխատես որպես ջուր, այդ ամբողջ գործարանի աշխատողները մնալու են անգործ, այսինքն այդ ամբողջը մենք չենք մտածում ինչ հետևանքներ են ունենալ։ Ասում ենք, այ որ ինչ որ ներդրումներ կան աշխատատեր հետ կբացվեն, որոնք մարդիկ չեն էլ ուզում այնտեղ աշխատեն, որովհետև աշխատողների հետ ես վերջերս ջերմուկում էի, հա, շփվեցի նաև աշխատողների հետ։ Մարդիկ ասում են, շատ կարճ ժամանակ այնտեղ աշխատելուց հետո մեր մոտ սկսում են առողջական խնդիրներ առաջանալ, շնչառական խնդիրներ, մաշկի վրա ինչ-որ այտություններ, բան։ Այն չասած, որ այնտեղ կան հորատանցքեր, որտեղից ինչ-որ փորձանմուշներ են վերցել։ Մարդիկ, չնայած բոլոր փորձագիտական այսպես թղթերը պնդում են, որ ոչ մի դեպքում ռադիացիա չի կարող առաջանալ, մարդիկ ասում են, լավ, պնդում եք, դե ինձ ասեք, ինչի՞ց է, որ այդտեղ ոչ մի այլևս բուսականություն չկա, եթե ինչ-որ նմուշ են վերցրել, շրջակայքում չկա բուսականություն։ Եվ նույնիսկ ձյունը, երբ ջերմուկում մինչև 3 մետր ձյունը նստում, այդտեղ չի նստում, հալվում է։ Բացի ռադիացիայից դա ի՞նչ կարող է լինել։ Դե ասում են, դա կառավարելի է։ Դա ես ընդունում եմ, որ կառավարելի չէ։ Պարտվում է վարչապետը կառավարել։ Շնորհակալություն, լսենք նաև ձեր դիրքորոշումը շատ կարճ եւ առաջարկը նաեւ ամուսարի եւ եզրափակում ենք այս թեման։ Մենք ես նախորդ խոսքս այդ մասին էր, որ դաշնակցությունը ուրեմն մենք նախ արձանագրեցինք հասարակության եւ քաղաքական իշխանության միջեւ երկխոսության այսպես խայտառակ ճեղքը եւ հասարակությունը կորցրել է վստահությունը քաղաքական մեծամասնության որոշումների համոզումների նկատմամբ։ Երկրորդը, խիստ կարեւոր ենք համարում նոր փորձակնությունը, իսկապես անաչար, գիտեք, այդ 400 հազարին, եթե դուք հավատացել եք, որ այդ փորձականությունը արժե 400 հազար եւ այդ բարձրագույն գուռները հենց Լիբանանում էին, դա խորը վիրավորանք է նաեւ մեր տեղական գիտական ուժին, որը կարող էր դեռևս խորհրդային շրջանում, եթե բացեին արխիվները, դեռևս խորհրդային շրջանում էր լավագույն երկրաբանա ֆիզիկական այդ վերլուծությունները կային եւ կարելի էր տեղական ուժերով դա անել, բայց խնդիրը ոչ այնքան փորձ, ես մենք հիմա ասում ենք այ մեկ անգամ եւս փորձականություն եւ ժողովրդին անկեղծ, իսկապես այն ժողովրդին, որի թիկում, որի ուսերով դուք եկաք իշխանության, համոզեք, թե որ ինչ ներկայացրեք փաստարկներ, փաստարկներից հետո անել հանրաքվե։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում, ուզում եմ մի անդրադառնալ Տիկին Հաջամյանի այն խոսքին, որ մենք պաշտպանել ենք Նիկոլ Փաշինյանին, մենք Նիկոլ Փաշինյանին չենք պաշտպանել, ենք պաշտպանել ենք Հայաստանում փոփոխություն կատարելու անհրաժեշտությունը, երկիր կառուցելու անհրաժեշտությունը, որտեղ չկար կաշառակերություն, որտեղ մարդու իրավունքները պաշտպանված էին, ներողություն շարունակում են։ Եվ այլն, բայց մենք տեսանք ընթացքում, որ այն քաղաքական կուրսը, այն քաղաքական վարքագիծը, այն ուղերձները, որը քաղաքական ուժը այդ կաշառակների ժամանակ մասնակցել է իշխանությանը եւ նախարարական պորտֆելներով։ Մի վարքյան, թույլ տվեք շարունակեմ։ Մենք ուրեմն խնդրում եմ ընդհատեք, էլի։ Մենք ասում ենք այո փոփոխությունների, նոր Հայաստան եւ այլն, չնա չեմ ընդունում այդ նոր Հայաստան արտահայտությունը, բայց շատ արագ այս քաղաքական վարկագիծը ցույց տվեց, որ Հայաստանում նոր փոփոխություններ, իսկապես բաղձալի փոփոխություններ անելու ոչ քաղաքական կամք կա, ոչ կադրային ռեսուրսներ կան եւ ոչ էլ քաղաքական ծրագիր կա։ Կներեք, Հայաստանում կան այդ կադրային ռեսուրսները։ Չէ, քաղաքական մեծամասնության մեջ եմ ասում։ Հա, դե բացի Հայաստանում։ Չէ, ոչ, քաղաքական երբեք չփոթեցի, քաղաքական մեծամասնությունը կամ իշխող քաղաքական ուժը ունի այն կադրային ռեսուրսը, որը վիրականացնի այն բաղձալի ուղերձները, որ նետվել է հասարակություն։ Իսկ ինչ վերաբերում է, մենք կոալիցիայի անդամ հստակը, որ մենք եղել ենք, ես չեմ խուսափում նաև մեր պատասխանատվության չափից, եւ դուք շատ լավ գիտեք, որ ես լինելով նույնիսկ կոալիցիայի անդամ ժամանակ երբեք իմ վերանը բռոցկու բարերով ասած ցեխով էլ չէր կարելի փակել, ասելու ճշմարտությունը, եւ մենք շատ հաճախ քննադատել ենք այս խնդիրներով։ Եկեք
այդ չխորանամ, այսօր ուրիշ թեմայում ենք, թեման նաև, որ այսօր վարվող հանքարդյունաբերական քաղաքականությունը ամուսարի առասարակ քաղաքական ընթացքը Հայաստանին տանում է խոտոր ճանապարհով, և մենք իբր քաղաքական ուժ, որը պատասխանատվությունը կրել է և շարունակում է կրել, մենք դեմ ենք այսպիսի քաղաքական ընթացքին և չենք դադարելու խոսել այն բոլոր այսպես քաղաքական սայթակումների շուրջ, որոնք երկիրը տանում են դեպի անհասկանալի ընթացք են որտեղ։ Տիգին Աճեմյան, եւ նաեւ ձեր ինչ առաջարկություն ունեք, ինչպես լուծել խնդիրը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը իր իսկ գցած ծուղակում է հիմա հայտնվել այն առումով, որ մի բան ասվում էր, հետո այո, շատ հեշտ է քննադատել, բայց երբ որ դու արդեն իշխանություն ես, ղեկավար ես, դու այլ հայացքով ես բոլոր հարցերին նայում, և պարզվում է, որ այո, շատ դեպքերում, շատ հարցերում և իր քննադատած, ինքը վերջում եզրահանգումները էլի մեր տեսակետներն են, ինչպես նշեցի, որոշ նաև պատգամավորներ հենց մեր տեսակետներն են առաջ տանում, այսինքն եթե ով է խանգարում, եթե սխալ է արվել ուղել, ով է խանգարում, եթե այն ժամանակ վատ էր, չգիտեմ, մենք թալանչի կառավարություն էինք կամ իշխանություն էինք, բայց ով է խանգարում այդ թալանչիների 1.5 տարվա մեջ բռնել կամ փողերը հետ վերել, ինչպես տեսնում եք, սրանք բոլորը խոսքեր են և իրականում, բայց ես մի բանի մասին եմ ամենակարևոր ուզում ասել, դա քաղաքական պատասխանատվություն է և այո, հասարակ պատասխանատվությունը, այո, ճամպրուկները արդեն դարսած գնում են, շատերն են գնում, այդ են մարդիկ են, որոնք որ ընտրության են մասնակցել, հրապարակում ուրախացած փոփոխություն են ուզել։ Հիմա այս ոնց է լինում, որ այս պատասխանատվությունը իրանցը չի, այսինքն այդ թեզը, որ որտեղ հաց ընդեղ կած, միշտ հայերի համար կարևոր է ավելի եղել, այս երկիրը այս ճանապարհով գնացել է, որովհետև նաև այո, ժողովուրդը որոշել է, մենք տենց էլ չհասկացանք, ժողովուրդը ոնց կարա մի բանով պայմանավորված լինի, որովհետև այդ ժողովրդի մեջ այն ժամանակ էլ կային դեմ էս իշխանությունների, հիմա գնալով ավելանում են այդ մարդիկ, որովհետև իրենց հարցերը ըստ էության չի լուծվում, խոսեմ լայվերի մասին, այդ բոլոր լայվերի ժամանակ և գիդ աշխատելուց Նիկոլ Փաշինյանի և Գյումրի այդ հոյակապ լայվերը, այդ Սիրուն Գյումրին, որևէ մտածող մարդու մոտ չի առաջանում հարց, այս այդ ժամանակ է կառուցվել, մի քար դեռ չի դրել ես իշխանությունը, այդ որ այդքան լավն է այդ Գյումրին, բայց այն ժամանակ ընդդիմություն էր, գնա այդ տեսնել ինչ բաներ է կառուցվել, ասում էի ալանա, թալանա, ավերակա, Սիրուն, ծաղկաշատ քաղաքը տվել ենք, աղպաշատ մի հատ եսի մինչ ամեն տեղ խոտ է գալիս, նորմալ եք համարում, հիմա ես ուզում եմ հասկանամ, լավ, այդ ես Վարոյի հոգեբանական նաև մտնոլորտը, որը արդեն անդարձ, անվերադարձ կորցված է, որովհետև այո, այդ հայհոյող ագրեսիվ կանայք կան լինելու են միշտ և լինելու են Նիկոլ Փաշինյանի կողքին։ Կարձականքիք մեր հաջորդ թեմային, որը Ստամբուլյան կոնվենցիան է, և ուզում եմ սկսել ձեզանից, պարոն Բաքրացյան, ձեզ գնահատմամբ, ինչ է Ստամբուլյան կոնվենցիան, այն լավ է թե վատ Հայաստանի համար։ Հայաստանի համար ես միանշանակ արժեքներ դրված չի, Հայաստանի համար միասին չի խոսքի, այդ արժեքները ինչքանով են մեր ավանդական արժեքներին համարժեք։ Բազմաթիվ կետեր գիտեմ, որ համարժեք չեն, մասնավորապես 36-րդ հոդվածը կարող եք բացել նայել և չկարողանալ կարդալ, որովհետև այսինքն իրա ձևակերպ, ես կարդացել եմ, չեմ կարողանում ձեզ փոխանցել, և 38-րդ հոդվածը նույնպիսի բարերով, որոնք փոխանցման ենթակա չեն, մեր բարոյական արժեքները թույլ չեն տալիս, որ դա բարձրաձայն է սուղակի, խնդրում եմ բացեք նայեք, եթե դուք դա կհամարեք, որ կարելի է ազգային ժողովի համբերությունը չեստել, կասեմ, ուրեմն ծափահարություններ, օքեյ, ուրեմն ես շատ հետամնաց եմ, ուրեմն եթե չեմ կարողանում այդ բարերն արտաբերել, դրա հետ միասին նաև կան անորոշ ձևակերպումներ, անորոշ ձևակերպումների տակ որոշակի վտանգներ կան, ըստ մեկնաբանություններն էլ բացարձակ ամբողջովին ինչ են արտահայտում իրողությունը, այս հարցերը, որոնք պետք է դեռևս քննարկվեն, որպեսզի մենք վերջնական, ես ինքս դեռևս դրա նախատիպի, կոնկրետ դրա ստորագրման ժամանակահատվածում, Հանրապետական կուսակցության իշխանության ժամանակ չեմ մասնակցել քվեարկությանը,
Քրիստոնեական արժեքները մեր համար բացարձակ արժեքներ են, մենք քրիստոնեական առաքելական եկեղեցու հետևորդներ ենք, եւ այդտեղ խնդրահարույց բազմաթիվ խնդիրներ կան, որոնք պիտի կամ մեկնաբանեն, կամ ապացուցեն, կամ հերքեն, կամ հանեն, այսքանը։ Տիկին Գալստյան, դուք ուզում եք արձագանքեք եւ նաեւ ձեր դժգորոշումը։ Ես որպեսի լավ, որպեսի արդար լինեմ, ես նաեւ անցյալի նկատմամբ մի բան պիտի ասեմ, որ այսօր ես ներկա իշխանությունը այսպես քաղաքական մի տրուկի է դիմել կամ քաղաքական այո անցյալի դեմոնիզացման, հրեշայնացման անցյալի, եւ դա հասկանում եմ, որովհետեւ նաեւ հասկանում Տիկին Կարինեի վերթովմունքը, ինչ որ իմաստով նաեւ կիսում եմ, որովհետեւ մենք նաեւ այնտեղ ներկա ենք եղել, բայց ես հակված չեմ արթագույն ակնոցներով նայելու անցյալին, բայց այդ անցյալի դեմոնիզացիան, որը այսօր իրականացվում է ներկա իշխանության կողմից, միգուցե նաև այսպես հավասարակշռելու այսօր գործողությունների բացակայությունը, դա ակնառու է, եւ Հայաստանային ինստիտուցիոնալ ջարդը, որը գնում է Հայաստան եւ փոխարեն այսպես ամուրսարի պարագայում ամբողջ ենթակառուցվածքները ջնջում են 10 տարվա համար չիմանալով տեղը ինչ դնել, պիտի արդար լինենք եւ ասել, որ այդ անցյալը այդքան սև չէր, որքան այսօր ներկայացումն է, եւ մենք կարող էինք այսպես շատ գրագետ քաղաքական գրագիտությամբ կարմիր գծեր քաշել, որից անդինչիչն ենք, որտեղ այդ ամենը բոլորիս համար քաոտիկ մի վիճակ է ստեղծում։ Հիմա Ստամբուլյան կոնվենցիային անդրադառնամ, հերթական անլրջությունը ներկա քաղաքական ուժի կողմից, որովհետեւ ինչպես պարոն Բագրատյանը նշեց, հատվածաբար այսպես վերմե թեմաներ, խնդիրներ հանկարծ սարքում են, այնպես որ ամբողջ Հայաստանի կանանց մեծ մեծամասնությունը բռնաբարված, ոտնահարված է, թեման ստեղծում են մեկ էլ, ահա մեջտեղ նետվե Ստամբուլյան կոնվենցիան, ինչ որ մեկը նամակներ է բացահայտում, որ ողջ հայ ժողովուրդը հանկարծ կանանք արթնացել են, հիշել են, դրանք քաղաքական տեխնոլոգիաներ են, որոնք խորապես վիրավորում են Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացու գոյությունը, իսկ էլ չեմ ասում կանանց, որ ուղղակի վիրավորական է, կարծես թե մեզ բոլորին բռնացել են եւ մենք լռել ենք, նստել ենք մեր տներում, ոչ այդպես չի։ Հիմա այս կոնվենցիան շիկացրեցին եւ օրերս լսում ենք, որ մինչեւ 2020 թվականը մի խոսքով դա սառեցված է, այս ամենը խոսում է Հայաստանում հստակ քաղաքական արժեքների եւ քաղաքական ուղեգծի բացակայության եւ այս եվրոպական քամիների առաջ տատանվելու մասին։ Ինչ վերաբերում է կոնվենցիային, մենք դեռ քաղաքական հայտարարություն չեն կարել, բայց տարբեր մակարդակներում ես իբրև գերագույն համլանդամ, մեր ներկայացուցիչները մեր բացասական վերաբերմունքը հայտնել են կոնվենցիային, որտեղ այնտեղ հստակ թիրախավորված պայքարը մեր ազգային արժեքների նկատմամբ, ազգային ինստիտուտների նկատմամբ, ինստիտուտներ, որոնք պետականության երկարատև բացակայության ընթացքում հայ ժողովրդի ինքնությունը սննել են եւ պահել են, առաջին ընտանիքը խաթարվում է, ընտանիքի կոնցեպցիան, որը ոչ միայն ավանդական, այլ ամրագրված մեր սահմանադրությամբ ընտանիքի կոնցեպցիան։ Երկրորդ, այսպես սերը ոչ թե աստծուց տրված կամ կենսաբանական երևույթը, այլև սերը սոցիալական կողմնորոշումը, սոցիալական դերակատարություն եւ իր բոլոր հետևանքներով։ Եվ շատ այսպես անմեղ, քաղաքակիրթ, համաշխարհայինորեն ընդունելու կանանց եւ ընտանիքում բռնության նկատմամբ այս գեղեցիկ վերնագրիտակ, մեկ էլ տեսնում ես, որ այնտեղ խստագույն խտրականությունն է հենց ոչ ավանդականների նկատմամբ, խտրականությունը, այսինքն պաշտպանելով նրանց շահերը, այսպես մոռացությանը նետված մեր հասարակության միգուցե 99%-ը կազմող այն մեծամասնությունը, որի անունն է ընտանիք, արժանապատվություն, ծնողներ, երեխայի իրավունքներ, եւ այս ամենը ներողություն, հետագայում դա մտնում է կրթական դաշտ, կոնվենցիան պետք է մտնի կրթական դաշտ, որտեղ կրթություն գլխի տակ, նաև այդ արժեքների քարոզումը եւ այդ արժեքների ամրագրումն է կրթական ողջ դաշտում։ Եվ ամենակարևորը, դու որպես պետություն հայտնվում ես միջազգային մի կառույցի մոնիտորինգի մշտադիտարկման ներքո, որտեղ համապատասխան մարմին կա, որը պետք է դիտարկի կոնվենցիայի գործադրումը, իմպլեմենտացիան Հայաստանում, եւ յուրաքանչյուր այսպես առական մի փոքրամասնության մի չնչին, ինչ ասեմ, ընդվզում, որը վերջերս ազգային ժողովում ենք ունեցած, դա դառնում է Հայաստանի համար
քաղաքական, քաղաքական մահակ եւ ճնշման գործիք։ Էլ չեմ խոսում ապաստան տալու մասին եւ Հայաստանը, որ ինքը այսպես դասմաթի բարոյական, տնտեսական, սոցիալական, աշխատանքային եւ այլ խնդիրներ դիմագրավող երկիր է, մենք հանկարծ դառնում ենք ապաստան տալու երկիր այն քաղաքացիների համար, այլ երկրների քաղաքացիների համար, որոնք այս բռնության, այսպես յենթական եւ եկել են Հայաստան, մենք պարտավոր ենք որպես կոնվենցիայի անդամ երկիր եւ այլն։ Եվ ամենակարևորը, որ ինձ ուղղակի վրթովեցրել է, կարծեմ 14-րդ հոդվածի միսպես անընդունելի մի ձևակերպում կա, որ աննահանջ պայքար անել ազգային արժեքների ու ավանդույթների նկատմամբ։ Ո՞նց կարելի է հանդուրժել, դու սելաֆի պես բացում ես քո դուռը սելաֆի առաջ, որ ասում ես, ես եկել եմ ջրեմ քո շիվը, եւ տեսնես, որ դու կործանում ես մի բան, որ եթե Հայաստանում այս մտնոլորտում ինչ-որ արժեքներ են մնացել, դրանք մեր ազգային ինստիտուցիոնալ, մեր ինքնությունը սնող արժեքներ են։ Մի խոսքով, չի կարելի հասարակությունը մոլորեցնել բան fake-երով, fake վերնագրերով, բովանդակությամբ, բոլորովին այլ բովանդակություն։ Ես կարծել եք եւ խնդրաբերել։ Ճիշտ ասած, չեմ կարծացել, որովհետեւ այս ամբողջ թողբողը համարեցի կեղծ օրակարգ եւ կամ իմ արմին Հայաստանի Հանրապետություն դեռ կան ինստիտուտներ Փարքաստո, եւ դա համանդրական դատարանն է, ով պետք է քննել այդ համապատասխան կոնվենցիան եւ ասել, որքանով վերին հակասում Հայաստանի համանդրությանը։ Իսկ քանի որ մեր համանդրությամբ հստակ նշված ընտանիք դավորն է, կնոջ եւ ամուսնությունը, կնոջ եւ տղամարդու ամուսնությունը միայն ընդունվում, ես կարծում եմ, այդտեղ կարող են լինել խնդրահարույց դեպքեր, խնդրահարույց կետեր, եւ քանի դեռ համանդրական դատարանը չունի դիրքորոշումը, չի հայտնել, ես կարծում եմ, սա ընդհանրապես հերթական շոուն է, մանիպուլյատիվ, մարդկանց ուշադրությունը շեղելու, ինչ-ինչ բաներից, այդ թվում միգուցե պատրաստվում էին ամուսարին կամ այլ կամ այլ, բայց փորձը ցույց տվեց, որ մենք ճիշտ ենք եւ այս տարի դեռ դա չի լինելու, քաղաքական օրակարգում չի լինելու, այն դեպքում, երբ ամբողջ ամառ կային երկրում խնդիրներ, ես ամբողջ մեր ամառ արձակուրդները ծախսեցինք մարզեր այցելելով, հյուղացիները չունեին ռոռոկման ջուր, որոշ դեպքերում ռոռոկման ջուրը ինչ-որ կամ հանքերից էր աղտոտված, կամ հեկերից էր աղտոտված, որոշ դեպքերում գյուղացիները չեն կարողացել մշակել հողերը, որովհետև դրանք տրվել են ինչ-որ մեկին, ով այլևս երկրում չէ եւ այլն։ Իսկ բազմաթիվ խնդիրներ են այս տարի, հիմա մենք ունեցել ենք խնդիր խոտի, եւ հիմա տարվա վերջ մենք ունենալու խոտի գինը բարձրանալ, հենց հիմա նախորդ տարիների համար մի քանի անգամ ավելի ոնց կրկնակի թանկ է խոտի գինը։ Սա կապ չունի թեմայի հետ։ Չէ, դա կապ ունի թեմայի հետ, որտեղ դա առօրյա խնդիրներն էին, որոնք կարողացնում պիտի լուծելու, չէ՞ լուծում, բայց պետք է շոու, պետք է ինչ-որ բան, ինչ-որ հասարակությունը կզբաղվի, որ եթե անցումային արդարադատության, հա, նայ, եթե հասարակությունը ամբողջ օրը Facebook-ում չքննարկեր, որ ավ Իստանբուլյան կոնվենցիա է գալիս են բոլորը սակել հասարակությունը, Նիկոլ Փաշինյանը կառավարությունը ազգային բոլորը մխրճված են։ Երևի միայն մեր քաղաքական ուժն է, որը դուրս է մնացել քաղաքով են ապրում, եւ իրականությունից քիչ-քիչ կտրվում են, եթե արդեն։ Եվ դա շատ վատ է։ Եվ դու իրական մարդկանց հետ ես շփվում, զգում ես այդ մարդկանց խնդիրը, փորձում ես դրանք բարձրացնել, այդ բարձրացնած խնդիրները այդ ամբողջ տեղեկատվական հոսքի մեջ, անիմաստ հոսքի մեջ կորում են, եւ այդ խնդիրները ես մայիս ամսից բարձրացնում եմ, օրինակ Արագածոտի մարզում, որ կա ռոռոկման եւ խմելու ջրի խնդիր, որովհետեւ այնտեղ գետերի վրա կառուցվել են հեքեր, եւ որևէ բնապահպանական նորմ չի պահպանվում, ամբողջ ջուրը, որ պիտի ինչ-որ թողություն, թողունակություն ապահովի, որպեսզի գնա, չկա դա։ Իսկ այս նման ձևով արվում է կոնկրետ իրական խնդիրներից մարդկանց շեղելու համար։ Եվ այս պոպուլիզմը կարող է կրկնվել, մեկ անգամ աշխատել, երկու անգամ աշխատել, բայց մանիպուլյացիան հավերժի գնալու։ Եվ այդ գյուղացիները, ովքեր Facebook-ում չեն, ամենուր իրենց հողով են զբաղված, հա, արդեն տեսնում են այդ ռեալ խնդիրները, ավելի պրագմատիկ են իրականում, քան Երևանում։ Դուք հիասթափություն ժողովրդի կողմից նկատել եք։ Ես այդ պրագմատիզմն եմ նկատում։ Եկեք ես այդ գնահատականը չտամ, որովհետև ես շահագրգիռ կողմ եմ, էլի դա օբյեկտիվ չի լինի։ Բայց նայեք, Բայց մի հստակ է, Հայաստանում շուրջ 1 տարի մի քանի ամիս Հայաստանում բացակայում է ստեղծարար օրակարգերը, ինչ երկեր են կառուցում, ուր են գնում, եւ մեր ժամանակն ավարտվում է, ես կցանկանայի ավարտել դարձյալ բողոքի անդրադառնամ, երբ կառավարության ծրագիրներ բերել, մենք ամենախիստը քննադատեցինք այն, եւ հենց այդպես որ չկա
տեսլական, մենք ինչպիսի ենք իրենք ուզում։ Միանգամից մեզ անվանեցին ձեր պրոյեկտ, մեզ անվանեցին, չգիտեմ, ձեր փեսայի պրոյեկտ, բայց ամենա դաժան քննադատության իս դեպքում հանրապետականը այդ բառապաշարով եւ այդ անհանդուրժողականությամբ ամենա ծայրահեղ դիմադիր խոսքին այդպես չի վերաբերվել։ Եվ այսօր, երբ որ այդ անհանդուրժողականությունը կա ամեն տարակարծության այլ կարծիքի նկատմամբ, սա սնում հասարակության այն անվստահությունը, ինչի մասին դուք պարոն Գորգիսյանին հարց տվեք եւ ինքը վերապահ մնաց պատասխանելու, շատեր այսօր նաեւ լռում են իրենց խափվածության մասին բարձրաձայն չարտահայտելու մասին։ Եվ ես ցանկանում եմ եզրափակենք այսպես, ինչու իշխանությունը, դուք ձեր եզրափակիչ խոսքում կասեք, ես պիտի ասեմ Ստամբուլյան կոնվենցիայի մասին նախ, շատ հետաքրքիր բաներ, որ այո 2020-ի միջև հետաձգվեց, բայց քանի որ կա ճգնաժամ, իբրև թե սահմանադրական, եւ իրենք տեսնում եք նախադրյալներ ուզում են ամբողջովին կազմը փոխեն սահմանադրական դատանի, բայց ձեր մտքով չի անցնում, որ այս նաեւ երկարաձգումը կոնվենցիայի կապը, մենք լինելով ազգային պահպանողական այո կուսակցություն, մենք հիմա էլ եվրոպական կառույցների հետ աշխատում ենք շատ ավելի ինտենսիվ, քան շատերը, մենք ԵԺԿ-ի անդամ ենք, եւ մենք նաև գիտեք տարիների ընթացքում մենք, ես գիտեմ, շատ հասարակական կազմակերպություններ եւ Ստամբուլյան կովենցիայի մասին են խոսել եւ առասարականաց իրավունքների, եւ մենք մասնակցել ենք եւ նաեւ կանանց եւ տղամարդկանց հավասար հնարավորությունների այս օրենքը բազմաթիվ քննարկումներից հետո երկար տարիների ընդունվել է այն վիճակում եւ այն ձևով տեսքով, որը ընդունելի է եղել, բայց մի հատ հարց եմ ուզում տամ, այո, ստորագրել դեռ չի նշանակում վավերացնել, դուք այդ կարող եք ճշտել, որ երկրներն են ստորագրել, որոնք են վավերացրել, հիմա ի՞նչ նա խանգարում ստորագրությունը հետ բերել, եթե իրենք համարում են, որ մենք մի հատ սենց խայտառակ սխալ ենք արել, մենք չենք պատրաստվել դա վավերացնել, ինչի համար են իրանք իրանց վրա վերցնում իմ պատասխանատվություն, որը որ համարում են սխալ ընդհանրապես են գլխից, ես հարց եմ տալի, դուք այդ հարցի ինչի՞ չեք իմ քայլի պատգամավորել, ավորներին տալի, սխալ է արել, մենք ամեն ինչ սխալ էինք արել, չէ, հիմա իրանք թող ուղեն, թող հետ վերցնեն կովեցայից ստորագրությունը, ոչ թե հակառակը, եթե համարում են, ես չեմ համարում, որ մենք սխալ ենք արել, ես համարում եմ, որ մենք ոչ միայն շատ կարևորում ենք ազգային ինքնությունը, այլ նաև մենք 21-րդ դարում չենք կարող աշխարից կտրվել, մենք եվրոպական արժեքների կողմնակից եղել ենք, մենք տարբեր երկրների հետ մեր կապերը շատ լավ զարգացրել, այո, կարդացել է, ստորագրելը դա չի նշանակում բացարձակ ես ձեզելի ակումբ է, մենք ասել ենք, որ դա բացարձակ, ես կարդացել եմ եւ ես համոզված եմ, որ մեր ֆրակցիան երբեւե այդ կոնվենցիան չէր վավերացնում, դուք գիտեք ընթացակարգեր կան, երևի իրավաբանների հետ խոսեք եւ առհասարակ եվրոպական կառույցների հետ, ԵԽԽՎ-ում, ես ԵԽԽՎ անդամ եմ եղել պատվիրակության մի տարի, մենք ունենք որոշակի Էդմոն Մարուկյանը գիտի պարտավորություններ, որովհետև վերջի տարում երկուսով նաև եղել ենք իրավահավասարության այդ կոմիտեի անդամ, լինելով դեմ շատ ու շատ, ես այնտեղ եղել են հարցեր, ռեզոլյուցիաներ, որոնց որ ընդհանրապես չեմ քվեարկել, որտեղ դեմ եմ եղել, բայց շատ կարճ, պետք է կրթել անգրակետ Պողոսին, թե ոչ։ Ով, եթե կարելի եմ, մեր կուսակցությունը անունը Լուսավոր Հայաստան, հենց լուսավորականության գաղափարների վրա է հիմնված, այսինքն մենք ամեն ինչի փոփոխության սկիզբ տեսնում ենք կրթությունը, եւ չկրթելով քաղաքացիներին դու չես կարող փոխել ոչ մի բան, չես կարող ունենալ առաջընթաց, պրոգրես չի լինում առանց կրթության, առանց կրթության որակի փոփոխության, առանց նոր առարություններ մցնելու եւ առանց այդ ամենը խրախուսելու, մենք խնդիր ունենք, նույն մեր գործընկերոջ
կառավարության ժամանակ շատ լուրջ մենք խնդիրներ ենք ունեցել հենց կրթության ոլորտում, կրթության ոլորտը հիմա լավ է կրթության ոլորտը, շարունակեմ, հա, թույլ տվեք ինձ հատուկ, դե բայց համեմատ, բայց նոր համատման եզրը պետք է ինչ-որ մեկ ինչ-որ բանի հետ համեմատեմ, ես ասում եմ, որ դու միայն վատը փոխում լավով, այո, երբեք վատը ավելի լավ չեմ փոխում, չի կարելի, հիմա եթե նոր եկել է նոր իշխանությունը եւ ունենք սուպեր նախարարություն, կրթություն, գիտություն, մշակույթ, ամեն ինչ այո, տուրիզմը։ Չէ, երիտասարդությունը ավելի դուրս է եկել այնտեղ։ Եվ այս նախարարությունը դեռևս օրակարգ չի բերել։ Մենք կրթության ինչ որակ ենք ուզում, մենք ինչ մոդել ենք ուզում կրթության, որտեղ ամբողջ աշխարհը արդեն իսկ ինչի մոդելը դասական մոդելից հրաժարվում է։ Եվ մեծ այնուամենայնիվ չկրթված փողոցը իրավունք ունի։ Եթե մենք ժողովրդավարություն ենք կատարում, քաղաքացիները այդպես խտրականություն չեն դրվում, հա, սա կրթված է, նա կրթված չէ, եւ բոլոր ունեն ընդրության իրավունք։ Այդ դեպքում եթե մենք մտնում ենք այդ դաշտ, ուրեմն պիտի քննարկենք արդյոք մեզ դա պետք է ընտրության ինստիտուտը եւ արդյոք ամեն քաղաքացի քաղաքացի է, ամեն մեկը ունի ընտրելու իրավունք եւ այլն եւ այլն եւ այլն։ Սա մեծ բանավեճ է, ես պատրաստ եմ մտնել այդ բանավեճի մեջ, բայց այսօր մենք հասկացանք, որ Լուսավոր Հայաստանը կողմ է կրթությանը եւ կրթված հասարակությանը Հայաստանի հանրապետական։ Այո, Հայաստանի հանրապետական կուսակցություն շատ ծանր է տանում, որ կան փողոցներ, որտեղ շատ լավ կլիներ, որտեղ այդ փողոցները մեծամասնություն էին, դրա համար մենք ունեցանք այսպեսի կարը, իրանք են տեսնում այս կառավարությունում, այս իշխանություններում։ Բայց մինչ այդ էլ զզեին տեսնում, է։ Վիրավորել, բայց մեզ աջակցող կոնտինգենտը շատ ավելի կերտա, շատ ավելի վերլուծող, տրամաբանող, մտածող, որտեղ ես հարցեր եմ տալիս Փաշինյանին։ Բացարձակապես կապ չունի եւ այդ չի հարցը։ Իհարկե մարդը եթե ծնվում է եւ մենք ժողովրդավար ենք համարում մեր երկիրը, ուրեմն նա ունի խոսքի ընտրելու եւ բոլոր այն իրավունքները, որոնք ամրագրված են սահմանադրությամբ։ Ցանկացած բայց կրթությունը, եթե դու սպանում ես կրթությունը, մշակույթը, այդ երկրում էլ ոչ մի լավ բան, այսինքն այս ոնց որ ասված դուռը բացվում է, ջրհեղեղը գալիս է, ոքես քշում տանում է։ Մենք հիմա այդ ճանապարհ, ես երբեք պեսիմիստ չեմ եղել, բայց ես տեսնում եմ, որ եթե այսօր կրթության նախարարը ոչ թե այ այտենց տեսլականների, լուրջ ծրագրերի մասին, այլ երեխաների մեդիակրթության, մեդիակրթությունը դա Facebook-ի այն տարածքն է, որտեղ պետք է մխրճել ամբողջ այդ դպրոցական հարույթը եւ մեր նման բոլորի, ովքեր որ հիմա ապրում են այդ տարածքում, շատերը, որպես որովհետեւ ու պարտադրված ենք, որովհետեւ նորությունները պիտի։ Ես երազում եմ, որ այն երկրում ապրեմ, որտեղ կարևոր չի էլ մարդ ուզում անին, ինչ անում ա, վայ 10 րոպե չնայած Նիկոլ Փաշինյանը կոմենտ գրեց, ստատուս գրեց, չգիտեմ ինչ արեց, այս նորմալ չի, հասկանում եք, մենք կտրվում ենք իրականությունից եւ այո, կրթական, մշակութային բոլոր այն ինստիտուտները, որոնք տեսակ ինչ մեծ արագությամբ, հեշտությամբ կրթության ազգային ինստիտուտը փակվեց, 400 հոգի մնացին դրսում, մի մեկը չբողոքեց, չասեց, մշակույթի նախարարությունը փակվեց, ինչ հեշտությամբ, չէ՞, այդ նշանակում է, որ Պողոսը հույսեր է կապում այս կառավարության իշխանության հետ, բայց մենք տեսնում ենք, որ այդ անկումը արդեն գահավիժում է այդ ռեյտինգը այդ կառավարության, որտեղ իրանք խափված են մնացել, հիմա միևնույնն է, կրթությունը նրա համար է, որ այս մարդը, որ իր ձայնը տվել է այս իշխանությունը, պատասխանատու լինի իր քվեի համար, ոչ թե թողնի երկրից փախնի։ Շնորհակալություն, պարոն Բաքրացյան, ձեզ լսեմ։ Տարապես ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ եւ գտնում եմ, որ ամեն ինչ պահանջարկի եւ առաջարկի մեջ է։ Չի եղել նման պահանջարկ, չի եղել կիրթ մարդու պահանջարկ նախորդ իշխանությունը այնպես աղավաղել այդ հասկացությունը, որ կիրթ մարդուններ դարել է ամոթի պես մի բան։ Հիմա նախորդն է ցարը, որ հիմա դեռևս ինչա շարունակում։ Ինչո՞ւ այն նախորդը չլներ, դուք ինչով եք զբաղվելու, հենց հիմա պարլամենտում։ Ես նախորդի քննադատացավ եմ։ Այո, միայն, ու այսօր էլ չէ։ Դու ուրեմն դու կնդիմություն չեք։ Այդ ձեզա թվում։ Ես միշտ եթե դուք այսօր մեզ եք հիշում քննադատում, ուրեմն դու կնդիմություն չեք։ Ասա դու Պողոս ես, եւ պիտի Պողոս ես։ Եվ քեզ հովանավորել են, որ քան դնեն գործարար։ Եվ Պողոսներին դարձրել են գործարար, որովհետեւ այն մարդիկ, ովքեր գրագետ են եւ եթե քվոտա ունենային, իրան ժամանակ դա քվոտա է վեր։ Եթե քվոտա ունենային, իրենց փողերը չէին տալու։ Պիտի անգրագետներ, որ ասեն՝ Պողոս 90% շահույթի բերստ է։ Բա դու քրաժարիք մարդ պետի պաշտոնից ասես, ես ինչ վատ եմ իշխանությունը։ Պաշտոնը այդ վատը լուսաբանում է։
Դուք երկու ստիարետ ամուսանը շահագործում եք, հիմա երկու ստիարետ աշպեք Ստամբուլյան կոնվենցիանը, մենք ժվացարցակը պետք պիտի վանչենք, մենք մեր տեղը դիրքորոշումը հայտանենք, ինչ վատ առատ ներկայիշխանությունը, ժառանգի Հայաստանում ունենք, այո, կրթության խնդիր ունենք, որովհետև ևս մի մեծ տնտեսության, մի մեծ այսպես ոլորտ ճյուղ հայտնվել է սուպերնախարարության ներքո, որտեղ ոչ մի հայեցակարգ չկա կրթական, մշակութային, երիտասարդական եւ այլն, այդ ուրիշ խնդիր է, բայց անգրագետ Պողոսը մի ուրիշ կոնտեքստից էր։ Եվ ես բացարձակապես անհանդուրժելի եմ համարում, որ քաղաքական մեծամասնության ազգային ժողովի նախագահը կկարողանա Հայաստանի Հանրապետության հպարտ և արժանապատիվ քաղաքացու հետ, որը յուրաքանչյուր վարչապետ էր և յուրաքանչյուր այդ կառավարությունը իր տունն էր և պետությունն ու հայրենիքը և այլն և այլն, այս կոնտեքստում հանկարծ ունենալ մտքի այդպիսի այսպես հրավառություն, դա հայտարարություն է նորմալ երկրներում, իսկ մենք ժողովրդավարության բաստիոն ենք, չէ՞, ինչքան հիշում եմ, նորմալ չէր լինի, նորմալ երկրներում մարդիկ հրաժարական կտային իր այդ մանդատից, եւ նույնիսկ մի այսպես առողջ ներողության խոսք ես չլսեցի Պետրոս, մեր գրագետ Պետրոսի մոտ, Պետրոս մոտ ասաց, միգուցե լավ չեմ ձևակերպել, ուրեմն այստեղ խնդիրը նաև, որ այդ բառապաշարով չի կարելի խոսել Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու հետ, սահմանադրությունը այդ քաղաքացուն տրվել ամենաթանկ քվեն, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունի ընտրության քվե և դա հանրաքվե են թե ինչ եւ այլն, դրանք այլցան երկրորդական բաներ են։ Իսկ ինչ վերաբերում է կրթության, ասա կրթության խնդիր չմենք ունենք, Հայաստանում քաղաքացիական հասարակության խնդիր, որտեղ մեր որը լուրջ խնդիր է, 91 թվականից, երբ որ մենք ստեղծեցինք Հանրապետությունը անկախ, կարևորագույն խնդիրներից մեկը քաղաքացու կերտումն էր, այն քաղաքացին, որը այսպես դալար բարդուպես այս քաղաքական ուժից այն մյուս քաղաքական ուժի մոտ չգնա, որը այս օձիքի հետևում 6 կուսակցության տարբերանշանխափած չլինի, որը հասկանա, որ այդ բաները ժողովրդավարության և պոպուլիզմի այդ բանը փլավը, որ ախում են իր ականջներից դրա հետևում, ինչ հիմքեր կան, որ բայց դրա դեմ պայքարի միակ միջոցը կրթելն է, կրթությունն է, անշուշտ, ես հասկանում եմ, որ դա կրթությունն է, բայց ուզում եմ ասել, որ պարտադիր չի խնդիր դնել, որ Հայաստանի բոլոր քաղաքացիները լինեն, չգիտեմ, մագիստրոսներ եւ շատ, երբ որ ես վերջերս Դանիելայի մշակույթն է, ամփոփելով, ես ամփոփելով ուղղակի ասեմ, որ պետք է հարգել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, նրա հետ ներ անկեղծ, ազնիվ կրթության և կրթությունը մշակույթը այն կարևոր հենասյուներն են, որի վրա կառուցվում է քաղաքացուն ու պետությունը, պետք է դիմակայել բոլոր մարդահարավարներին, որով և չի կարող երկիր ունենալ զարգացում այն երկիրը, որտեղ մշակույթը և կրթությունը կարևորված չեն, ինչը ցավոք սրտի մեր իրականությունն է։ Եվ ես, ինչպես Տիկին Աճեմյանը, խորապես վիրավորվեցի, երբ որ փակվում էր Հայաստանի մշակույթի նախարարությունը, մշակույթ, որը թերևս միակ մրցունակ բրենդն է Հայաստանում դրսում, և որը մտավորական, նրանք էլ հո կրթված են, բազմաթիվ խմբավարներ, արտիստներ, նկարիչներ, ես շատ գիտեմ, պետական մրցանակակիրներ, ժողովրդական արտիստներ, մտան ծակերը, եկաները կոպիտ բառ ասացի, եւ ոչ մեկը չասեց ընկերներ, մշակույթի նախարարություն, մշակութային քաղաքականություն, բիենալը, չգիտեմ, ես լռեցի, ես հասկացա, որ այդ լռության մեջ իրանք Պողոս են, այդ լռության մեջ, կներ եք, ես կոպիտ ասեցի, այդ լռության մեջ, որովհետև դա մեր ապագայի հետ կապված կարևորագույն խնդիրը։ Իշխանությունը խոստովանում է սեփական վարկանիշը, նվազում է հասարակությունն այլևս տեսարաններ չի ցանկանում, նա կյանքի որակը բարելավելու պահանջով էր դուրս եկել փողոց, հիմա հրապարակներն ու հարտակները դատարկ են, բայց ժամանակը հոգուտ իշխանության չէ։ Դուք դիտում եք Խոսքի արժեք հաղորդման, հերթական թողարկումը օգնել իշխանությանը գտնել կախարդական փայտիկը, թե այնուամենայնիվ չսպասել հրաշքների։ Առողջ և հաջողակ եղեք։